փորձելու է նաև այս դեպքում։ Շնորհակալություն։ Հայկ Սարգսյան։ Շնորհակալ եմ, պարոն Գեորգյան։ Խաղային գործունեության մասին օրենքը Պետական եկամուտների կոմիտեի կողմից շրջանառության մեջ է դրվել 2022 թվականին դեռևս։ Ընդունվել է Ազգային ժողովի կողմից 2024-ի ամռանը, բայց մինչև դա 2024-ի հունվարին, երբ քննարկվում էր կառավարությունում, վարչապետը հստակ ասել է հետևյալը, որ այս պահից սկսած աշխատանք տարեք, որպեսզի 2025 թվականի հունվարի 1-ին, երբ խաղային գործունեության մասին օրենքը մտնի ուժի մեջ, մենք ունենանք օպերատոր։ Այսինքն 24-ի հունվարին է դա ասել, ասել է մեկ տարի հետո ինձ չգաք, ասեք, որ չի եղել օպերատորը, խնդիրներ կան մրցույթի հետ կապված եւ այլն։ 24-ի հունվարին։ 24-ի ամռան օրենքը ընդունել ենք, 25-ի հունվարից մտել է ուժի մեջ, հունվարի 1-ից։ Ու բնականաբար, ինչպես վարչապետն էր սպասում ու դրա մասին զգուշացնում էր, չունեինք օպերատոր։ Ես դրա մասին գարնանը, երբ խոսում էի եւ ասում էի, որ կառավարությունը թերացել է, քանի որ օպերատոր պետք է ունենանք եւ չունենք, գործընկերները ասում են, ինչու եք ասում, որ կառավարությունը թերացել է։ Հիմա 25-ի հունվարի 1-ից եւս մի տարի 2 ամիս անցել է։ 26-ի փետրվարն ենք հիմա։ Ինչու ուշացավ, ինչու խաղային օպերատորը, որի մասին խոսում ենք 2022 թվականից, մինչև այս պահը չունենք եւ պրոցեսները կառավարության ղեկավարի զգուշացնելուց հետո անգամ 2 տարի ուշացել է արդեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ նշեմ, որ օրենքը ուժի մեջ չի մտել 25 թվականի սկզբից, օրենքը ուժի մեջ կմտնի միայն այն պահից հետո, երբ կընտրվի օպերատոր։ Ըստ անցումային դրույթների նշված օրենքի, օրենքը ուժի մեջ է մտնում օպերատորի սահմանումից հետո։ Օրենքի այն դրույթները, որոնք որ վերաբերում են օպերատորի ընտրության ընթացակարգին, ուժի մեջ են մտնում համապատասխան կառավարության որոշումները ընդունելու պահից։ Կառավարության որոշումները համապատասխան ընթացակարգը սահմանելու ընդունվել են նախորդ տարի ամռանը, որից հետո մտել է բնականաբար ուժի մեջ այն դրույթները, որով որ կկատարվի ընտրության գործընթացը, եւ այդ տրամաբանությամբ էլ շարժվում ենք։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե ինչու սահմանված ժամկետներից որոշակիորեն ավելի ուշ է լինում, ըստ էության ես կարող եմ ասել, որ նման մասշտաբային պրոյեկտ, երբ 15 տարով մասնավոր գործընկերոջ հետ պայմանագիր ենք կնքում, մեր երկրի պատմության մեջ շատ չեն նման գնման գործընթացները։ Ես այս պահին կարող եմ մտաբերել երևի թե նման մեկ գործընթաց, որը որ կենսաչափական անձնագրերի հետ է կապված, եւ այս դեպքում ըստ էության խաղային գործունեության կարգավորման օրենքի շրջանակում ընդունվել է ամբողջական նոր կառուցակարգ, թե ինչպես պետք է կազմակերպվեն նման մրցույթները կոնկրետ խաղային գործունեության կարգավորման մասով։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ կուզեմ նշել, կամ թերևս ժամանակ ավարտվել է, ես ավարտեմ, կարձագանքեմ։ Արձագանք։ Տեսեք, վարչապետը հստակ ասել է եւ հանձնարարել է 2024-ի հունվարին, որ հիմիկվանից աշխատանք տարեք, որպեսզի երբ օրենքը ընդունվի, օրենքը ընդունվել է 2024-ի ամռանը, եւ մեջը նշված է եղել, որ օրենքը ընդունվում է 24-ի ամռանը եւ ուժի մեջ է մտնում 2025 թվականի հունվարի 1-ից։ Բայց ուրիշ բան է անդրադառնալ։ Երբ 2022 թվականին օրենքը շրջանառվել է ԲԿ-ի կողմից, եղել են մի շարք սահմանափակումներ, որոնք 2 տարվա ընթացքում հանվել են։ Հիմա ասեմ մի քանիսը, խնդրում եմ ասեք, ինչու են այդ սահմանափակումները հանվել, քանի որ օպերատորի հիմնական խնդիրներից մեկը նաև նա է, որպեսզի մեր քաղաքացիների մասնակցությունը այս խաղերին, որը կործանարար է, սահմանափակվի։ Այսպիսով, օրենքի նախագծում գրված է, որ արգելվում է սույն օրենքով նախատեսված խաղերի մասնակցությունը այն քաղաքացիների համար, ովքեր օգտվում են պետական բյուջեի ֆինանսավորմամբ կամ համաֆինանսավորմամբ իրականացվող սուբվենցիոն որևէ ծրագրից։ Այս կետը հանվել է։ Արգելվում է պետական նպաստների մասին ՀՀ օրենքից օգտվող նպաստառուների մասնակցությունը խաղերին։ Սա նույնպես հանվել է։ Ավարտեք։ Այն անձանց, ովքեր գտնվում են սնանկության վարույթում, այս անձանց խաղերի մասնակցությունը նույնպես արգելվում է, այս կետը նույնպես հանվել է։ Ավարտեք։ Այն անձինք, ավարտում եմ, այն անձինք, երկու կետ եմ նշում շատ կարճ, այն անձինք, ում սպառողական վարկի ընդհանուր ծավալը գերազանցում է տարեկան եկամուտի 40%-ը, նրանց մասնակցությունը նույնպես արգելվում էր, այս կետը նույնպես հանվել է։ Կենսաթոշակային տարիքը լրացած քաղաքացիների մասնակցությունը մոլախաղերին նույնպես արգելվում էր, այս կետը նույնպես հանվել է։ Ավարտեք։ Եվ վեցերորդ, ավարտում եմ, վերջի կետը։ Անջատեք խոսափողը, համեցեք։ Շնորհակալություն, ես եթե թույլ տաք, պարզաբանեմ, թե ընթացակարգի որոշակի կառավարության որոշմամբ սահմանված ժամկետները ինչու են որոշակիորեն երկար, օրինակ առաջի փուլի համար սահմանված ժամկետը 40 օր է, այսինքն հայտարարման պահից հետո 40 օր ունեն գործընկերները, որպեսզի առաջարկ ներկայացնեն, երկրորդ փուլում առաջարկի հարցումը ներկայացնելու համար ունեն եւս 2 ամիս, որպեսզի առաջարկ ներկայացնեն, առաջարկի հարցումը հրապարակելու համար եւս կա որոշակի ժամկետներ։ Ինչի են այդ ժամկետները նման տրամաբանությամբ նախատեսված, եւ սա բացառիկ դեպք չէ մեր պարագայում, սա միջազգային ընդունված պրակտիկա, օրինակ եթե նայենք ՎԶԲ-ի կամ միջազգային այլ բանկերի, համաշխարհային բանկի գնման ընթացակարգերը, նման ընթացակարգեր նախատեսված են ինչի համար, որպեսզի մասնավոր հատվածը ժամանակ ունենա ծանոթանալ այն պահանջներին եւ ժամանակ ունենա համապատասխան պատրաստվել այդ պահանջներով, համապատասխան առաջարկներ ներկայացնելուն։ Եթե նման ժամկետներ չեն տրվում, ապա իրատեսական չէ ակնկալել մասնավոր հատվածից ադեկվատ արձագանք։ Ժամկետները դրա համար են տրվել։ Ինչ վերաբերում է սահմանափակումներին, սահմանափակումները կարծում եմ նախագծի փուլում են հանվել, կներեք, ժամանակը Միտքը ավարտեք։ Նախագծ ենթադրում եմ նախագծից օրենքի ընդունումից առաջ եղած բաների մասին եք ասում, որովհետև օրենքի ընդունումից հետո նման փոփոխություններ չեն կատարվել։ Սակայն բազմաթիվ խմբեր կան, որոնք օրենքով այսօր էլ արգելված է, որ նոր օրենքով ամեն դեպքում պետք է խաղան, այդ թվում պետական ծառայողներ, զինվորականներ եւ այլն։ Այդ ամենի կարգավորման հենց նպատակով էլ ներդրվում է խաղային կարգավորման մասին օպերատորը, ներդրումից հետո բնականաբար եթե կարիք կլինի նոր խմբեր ավելացնել, ազգային ժողովը կարող է նախաձեռնել համապատասխան փոփոխություն։ Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ես երկու